Նորաշեն թաղամասի 39-րդ շենքի տակ 3 մետրանոց փոս է առաջացել կառուցապատող Տիգրան Զաքարյանը, շենքին կպած հասարակական նշանակության օբյեկտի շինարարություն է սկսել։ Փոսն էլ փորվել է նկուղային հատվածի համար, ասում են շենքի բնակիչները, որոնցից այդ գործը սկսելու համար որևէ մեկը թույլ տվություն չի ստացել։ Ես ինքս անձամբ չեմ ստորագրել ոչ մի թուղթ։ Մեր շենքի լիազոր կառավարիչը խնդրեմ ինքնա, ինքը իր ստորագրությունը իր հաստատումը ոչ մի թղթի վրա չի եղել։ 88-ի երկրաշարժից հետո շենքը վթարային է դարձել, բնակիչները հիշում են իրենց, նույնիսկ էվակուացրել էին և շուրջ 1 տարի ամրացման աշխատանքներ են իրականացվել շենքում։ Հիմա ընթացող շինաշխատանքը առանց այն էլ վթարված շենքի ու դրա բնակիչների համար անվտանգ չէ, հատկապես որ փորված հսկայական փոսի պատճառով բնակիչների հավաստմամբ գրեթե մերկացել է շենքի հիմնական սյուներից մեկը։ Այսինքն, եթե սյունը, եթե մի 6 մետր խորություն ունի, ինքը փաստորեն 3 մետրով արդեն մերկացվել է սյունը։ Ասում եմ, քանդող չլինի, թող կառուցողը լինի, առանց վնաս տալու։ Եթե այս շենքին մի բան եղավ, 120 բնակարան, դու պատկերացրեք ինչա կատարվել։ Շինաշխատանքները հատել են նաև 39 և 40 շենքերի միջև եղած ճանապարհը, այս անգամ արդեն խախտելով 2 շենքի բնակիչների անվտանգ ապրելու իրավունքը։ Փաստորեն ինքը հլը էլի տեղ ունի գալու, մետր կես է կելա։ Ինչու՞ մետր։ Այն կողմից ամբողջ նայ շենքը որտեղ է։ Խոսքը Հրշեջա ոնց է գալու ստեղ հանգցնի, կամ ընդեղ ոնց է գալու։ Կառուցապատողի հետ բնակիչները խոսել են, վստահեցրել է, որ շինաշխատանքները սկսելու հատուկ թույլտվություն ունի, միայն թե բնակիչները կարծում են, որ թույլտվությունը կեղծ է։ Պրոյեկտի կոպիաներ, կոպիայի վրա, եթե կոպիա է, ուրեմն բոլոր ստորագրությունները պետքա կոպիայով լինեն, միայն գծագրողի, կոնստրուկտորի ստորագրություններ կոպիայով, պեչատներ կար դրված, սեսմիկանի քարակուսի պեչատ, իսկ ասում են, որ այդ պեչատը պետք է լինի կլոր, ճարտարապետի պեչատը կար քարակուսի, եւ ոչ մի ստորագրություն դրանց վրա։ Թույլտվություն կառուցապատողը կարող էր ստանալ առավելագույնը վերևի հատվածում շինաշխատանքներ սկսելու համար, բայց շենքի տակը փոսփորել եւ նկուղային հատված կառուցել, անտեսելով անվտանգությունը, բնակիչները կարծում են, իրեն հարգող որևէ մասնագետ թույլ տալ չէր կարող։ Փող պատասխան է, ով որ թույլ է տվել երաշխավորումը, թող բերի շենք ապահովագրի, ժողովրդին էլ հետը։ Ես ուրիշ բան չկա ստեղ։ Երևանի քաղաքապետանի քաղաքաշինության և հողի վերահսկողության վարչության պետ Հայկ Ասատրյանը մեզ վստահեցրեց, շինարարության համար թույլտվությունը կա ու այն կեղծ չէ։ Ու եթե Երևանի քաղաքապետի կողմից այդ թույլտվությունը տրվել է, նշանակում է փաստաթղթերն անցել են օրենսդրությամբ անհրաժեշտ բոլոր փուլերը։ Նախագիծը համապատասխանում է քաղաքաշինական գործող նորմերին և կանոնակարգերին, բայց թույլտվություն տվող մարմինը չէ անվտանգության երաշխավորը։ Այս դեպքում նախագիծ նախապատրաստել է, նախագծի փորձակնության ենթարկել է կամ երաշխավորել է այն հետագա գործընթացներին, դա համարվում է մասնագիտական, նեղ մասնագիտական ուղղվածություն ունեցող գործունեություն, որը Հայաստանի Հանրապետությունում համարվում է լիցենզավորված գործունեություն։ Եվ այն փաստաթղթերը, որը որ ներկայացրել են համաձայնեցման Երևանի քաղաքապետարան, եւ Երևանի քաղաքապետարանը այն հաստատել է եւ տվել է կառուցապատողին թույլտվություն, այդ ամենի հիմա վրա է արել։ Քաղաքապետանից նաև հավելեցին, կառուցապատողը պարտավոր է հետևել ամեն ինչին ու չխախտել ամրագրվածը, իսկ այ բնակիչներից թույլտվություն ստանալու հարցը պարզվեց վիճելի է։ Ըստ Հայկ Ասատրյանի, կարող են լինել դեպքեր, երբ բնակիչներից համաձայնություն ստանալը պարտադիր չէ։ Եթե այդ նախագիծը համաձայնեցվել է առանց նման ուրեմն պայմանի, ուրեմն նշանակում է կարելի է այդպես համաձայնեցնել բազմաբնակարան շենքերում կամ շենքերի դերասարակ տարբեր միջավայրներում այդ համաձայնություն հասկացողությունը այդպես չի էլի, որ ինտերակտիվ բոլոր դեպքերում ամեն ինչը պետքա բոլորի հետ համաձայնեցվի։ Հայկ Ասատրյանը բնակիչներին հորդորեց էմոցիաները մի կողմ թողնել և հարցին նայել մասնագիտորեն։ Բնակիչներն էլ արդեն ստորագրահավաք են կազմակերպել շինթույլտվությունը քաղաքապետանում վիճարկելու համար։ Աննա Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։